обмен технологиями и передовыми знаниями. Իրողություններ, որոնց մասին չեմ բարձրաձայնում, ինչ սпасել BRICS-ի կուլիսային հանդիպումներից։ Ոնց որ երկու ընկերների մտերմիկ խոսակցություն էր։ Սյունիքը սահմանազատելու վտանգները, ինչու են անհանգստացած քարտեզագիրները։ Հիմա նոր քարտեզ են սարքել, այս մասը որ սպես է, հաներ են, այս վերջերն են իրենց, եկել են հասել են լճին, ամբողջ այս շրջանը ասում են սամերն է։ Սրբազան պայքարի ուշացած նախաձեռնությունն ընդդեմ սահմանադրական դատարանի որոշման։ Շարժումը նորից փողոցում է։ Ճակատագրական ընտրությունից 1 օր առաջ Վրաստանի նախագահը վատ կանխազգացում ունի և սպանդ դպրոցական ճամբարում։ Իսրայելի հրակոծությունից բազմաթիվ երեխաներ են զոհվել։